Այսօր մենք բացում ենք երկրորդ խաղահրապարակը Կենտրոն զարգացման հիմնադրամի և Արմրոկի հետ։ Սա ուրեմն հանրային խաղահրապարակ է։ Մենք վերջի տարիներին մեծ թափով թե քաղաքապետարանը, թե կենտրոն վարչական շրջանը բազմաթիվ խաղահրապարակներ են կառուցում, բայց սրանք առանձնանում են նաև իրանց որակյալ հատկանիշներով։ Եվ ես կարծում եմ, որ նման խաղահրապարակները պետք է նշաձող լինեն մեր հետագա խաղահրապարակների կառուցման գործում։ Ճանաչելով Կենտրոնի գործունեությունը, իմացանք, որ նրանք ունեն այս նախագիծը, համատեղ ուժերը միացրեցինք, միավորեցինք, որպեսզի ստանանք այսպիսի գեղեցիկ արդյունք։ Սիրով համագործակցեցինք Երևանի քաղաքապետարանի և մասնավորապես տվյալ դեպքում Կենտրոն վարչական շրջանի հետ և այսօր արդեն մենք ունենք երկու ժամանակակից հանրային, ներառական, անվճար խաղահրապարակներ, որից ինչպես տեսնում եք երեխաները մեծ սիրով օգտվում են։ Հաճախ եկել ենք երեխաների հետ, բայց երեխաների համար զբաղմունք չկար, ինքներս գդակ կամ ինչ-որ բան պիտի բերեինք, իսկ հիմա այստեղ խաղալու հնարավորություն կա, շատ անվտանգ և ապահով խաղահրապարակ է։ Լավ է։ Հա, ես շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, շատ լավ է։